Իշխող կուսակցության նախընտրական գլխավոր շտաբը հանգրվանել է մայրաքաղաքի սրտում, ամենաթանկ հատվածում, հյուսիսային պողոտայում։ Շտաբում, որը բավական ընդարձակ տարածք է զբաղեցնում, քարոզարշավի առաջին նորն աշխատանքային մթնոլորտ էր։ Շենքի պատուհաններին պաստառներ էին փակցնում։ Մեր այցի պահին քաղաքացիական պայմանագրի քաղաքապետի Թեկնածու Տիգրան Ավինյանը շտաբում չէր։ Նա երեկոյան էր քարոզարշավի մեկնարկը տալու։ Քարոզարշավի առաջին օրը նա անցկացրեց Նուբարաշեն համայնքում։ Եթե մենք կենտրոնանանք մեր ծրագրի եւ մեր ասելիքի վրա, ես կարծում եմ մենք կարիք չենք ունենալու կենտրոնանալու մրցակիցների վրա, որովհետեւ մենք արդեն իսկ ապացուցել ենք, որ ունակ ենք իրականացնել մեծ ծավալի աշխատանք, մեծ մասշտաբի աշխատանք։ Եվ գալիք 5 տարիներում, ես կարծում եմ, որ Երևան քաղաքում Եական հեղափոխական տրամաբանությամբ պետք է քաղաքը փոխվի։ Արմատական ընդդիմադիր դիրքերից հանդես եկող Մայր Հայաստան Դաշինքը բավական ուշագրավ ձևով սկսեց քարոզարշավը։ Ցուցակը գլխավորող Անդրանիկ Թևանյանը օրվա սկզբում ներկայացրեց երկի տեսահոլովակ, օրվա վերջն էլ ամփոփեց հանրահավաքով։ Ձերքը պատիր ու ասայո մեր պայքարին։ Մենք բոլոր հնարավոր միջոցները օգտագործելու ենք քարոզարշավի ընթացքում, որպեսզի տեղ հասցնենք մեր քաղաքացիներին, որ Երևանի ավական ընտրությունները հնարավորություն են ամբողջական իշխանափոխության։ Կիրառելու ենք եւ անմիջական շփումների մեթոդը եւ հանրահավաքային։ Մենք այս ընտրությունները դիտարկում ենք որպես իշխանափոխության հնարավորություն, որը ամենակարևորագույն երաշխիքներից է Հայաստանի ու Արցախի անվտանգության ապահովման համար։ Մեր պայքարը շարունակվելու այնքան, մինչեւ մենք կարողանանք հասնել Նիկոլ Փաշինյանի հերացմանը եւ արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացմանը։ Ժողովրդավարական համախումբ կուսակցությունում քարոզարշավի առաջին օրը դեռ ոչ մի միջոցառում չէին ծրագրել։ Քաղաքապետի Թեկնածու Սուրեն Պետրոսյանն ասաց. «Բակային հանդիպումներ կլինեն»։ Խոստացավ քարոզարշավի ընթացքում քաղաքացիների հետ խորքային խնդիրներից խոսել։ Նախ մեր օրակարգը ամբողջությամբ այլ է եւ հետեւաբար նաեւ քարոզարշավն է այլ տրամաբանության կառուցված լինելու։ Իշխանափոխությունը, որը հիմնականում էր առաջնային կարևոր խնդիրներից մեկն է, բնականաբար լինելու են բակային հանդիպումներ։ Ես չեմ կարող ասել, քանի տոկոսը կվստահի, բայց անկախ նրանից ինչ արդյունք է լինի, դրանում միակ մեղավորը մենք ենք լինելու։ Հանրապետության կուսակցության շտաբում իրենց քաղաքապետի Թեկնածուի Արտակ Զեյնալյանի պաստառն էին փակցնում, իսկ Զեյնալյանի գրասեղանին սպարապետ Վազգեն Սարգսյանի լուսանկարն էր։ Քարոզարշավի ընթացքում օգտագործել ենք բոլոր դասական մեթոդները, որոնք մինչև այս օգտագործվել են։ Մենք նաև ներմուծել ենք որոշ դետալներ, շրջիկ տաղավարներ ենք տեղադրում քաղաքի տարբեր հատվածներում, դա մենք ենք արել։ Կլինեն որոշ էլեմենտներ, որոնք նոր արարություններ կլինեն։ Մեր շանսերը բարձր են գնահատում։ Հաղթանակ ուսակցությունը նախընտրական շտաբ չունի։ Կուսակցության առաջին համարը կենտրոնի նախկին թաղապետ Վիկտոր Մնացականյանն ասում է, իրենց քարոզարշավը հիմնականում անցկացնելու են օնլայն։ Նշում է, իրենք ժամանակակից քարոզարշավ են իրականացնելու, արդեն ժամանակավրեպ են շտաբները ընտրական եղած մեթոդները։ Ավելի շատ օնլայն է լինելու, բայց հիմնականում մտնելու ենք այդ զրուցարաններ, այդ բիսետկաները։ Շտաբը ինքը տենց հնացված բան է։ Մենք ունենք գրասենյակներ, ամբողջ Երևանը իմ շտաբն է։ Խնդրում եմ սեպտեմբերի 17-ին բոլորը գնացեք եւ ընտրեք ում ուզում եք։ Կարևորը ո՞տին չընտրեք, մնացածը ում ուզում եք։ Քարոզարշավի առաջին օրը բավական ակտիվ էր սկսել հանուն սոցիալական արդարության կուսակցությունը։ Նրանք ցուցակի առաջին համար Արման Ղազարյանի գլխավորությամբ շրջում էին մայրաքաղաքի փողոցներով, բուկլետներ բաժանում, քաղաքացիներին ներկայացնում իրենց ծրագրերը։ Մենք չենք խոստանում երևանցիներին մեգա նախագծեր, ֆանտաստիկ ինչ-որ երեք հարկանի մետրոներ, 100 կանգառանոց, ինչ-որ ճոպանուղիներ, որ ամեն վարչական շրջանից վարչական շրջան մարդիկ ինքնաթիռներով են շրջելու կամ օթային տաքսիներով, ոչ, մենք ասում ենք, որ 21-րդ դարում ամոթելա, որ մենք նման պրիմիտիվ խնդիրների մասին ենք խոսում, ինչպիսին են ջրամատակարարումը, տրանսպորտային ոլորտը, ինչպիսին է աղբահանությունը, էկոլոգիական հարցերը։ Միչո՞ւ մենք այս պրիմիտիվ բազային համակարգային հարցերը լուծում չտանք այս հարցերին։ Մենք չենք կարող խոսալ ինչ-որ ֆանտաստիկ մեգա նախագծերի եւ ինչ-որ, չգիտեմ, այդպես ֆանտաստիկ ծրագրերի մասին։ Լուսավոր Հայաստան Կուսակցության նախընտրական շտաբի ղեկավար Անի Սամսոնյանի կարծիքով իրենց Թեկնածուն Երևանի խնդիրներից ամենատեղյակ մարդն է։ Դավիթ Խաժակյանը, եթե անգամ քաղաքապետ չդառնա, ըստ Սամսոնյանի մանդատը բայց չի դնի, քանզի ավականու անդամի մանդատը եւս նրա համար պատիվ է։ Պարոն Խաժակյանը որպես քաղաքապետի Թեկնածու հանդիպելու է բնակիչներին, խոսելու է նրանց կոնկրետ խնդիրներից, առաջարկելու է կոնկրետ լուծումներ։ Եթե նույնիսկ այնպես դասավորվեց, որ պարոն Խաժակյանը չլինի քաղաքապետ, պարոն Խաժակյանը չի դնելու իր մանդատը, շարունակելու է լինել
ունենալ որպես Երևանի ավականու անդամ։ Միացյալ Հայաստան Կուսակցության քաղաքապետի Թեգնացու Երվան Թարվերդյանը Քարոզարշավի առաջին օրը հասցրել է մի քանի լրատվամիջոցների հարցազրույցներ տալ։ Իսկ բակային հանդիպումները կսկսի առաջիկա օրերին։ Թարվերդյանն իրենց ավականի մտնելու շանսերը մեծ է համարում։ Կուսակցությունը իրականացնում է ակտիվ աշխատանքներ, ներկայումս հանդիպումներ են իրականացում համակիրների հետ Կուսակցության գրասենյակում։ Բակային հանդիպումները կսկսեն ամենայն հավանականությամբ շաբաթ օրվանից, նախապես ուրեմն ժամանակացույցը կտրամադրվի լրատվամիջոցներին, նրանց կհրավիրենք նաև իրականացնել տեղում նկարահանումներ և տեսնեն ինչպես ենք մենք շփվում մեր քաղաքացիների հետ, ինչքան ենք մենք նրանց սիրում, ինչ հոգի և սիրտ ենք տրամադրում մենք այս քաղաքին։ Մեր ակնկալիքները նաև, որ քաղաքացին իսկապես իր ծոցից, ժողովրդի մեջի ծնված անձին կգնահատի այնպես, ինչպես կա, ոչ ավելին։ Ապրելու երկիր կուսակցությունը Քարոզարշավի առաջին օրը սկսել է Արաբկիր համայնքից։ Կուսակցությունը որոշել է Քարոզարշավն անցկացնել համայնքներ այցելելով։ Առաջին օրը ներկայացրել են նաև կուսակցության նախընտրական Քարոզարշավի երգը։ Կուսակցության քաղաքապետի Թեգնացու Մանե Թանդելյանը խոստանում է. «Կյանքի հաջորդ 10 տարին նվիրել մեր երկրին անվերապահորեն»։ Եվ միայն այսպես է հնարավոր փոխել ապագան։ Այլ կերպ, դա ուղղակի երազանքի են չիրականացված պաթոսի կվերածվի։ Իսկ մենք գիտենք երազանքն ինչպես իրականություն դարձնել։ Ուշ Հայրենյաս կուսակցության նախընտրական շտաբը ղեկավարում է ցուցակի երկրորդ դեմքի Նատալի Արզականցյանի ամուսինը։ Տիգրան Արզականցյանը ներկայացնում է կուսակցության ծրագրերն ու քարոշչական մարտավարությունը։ Մենք ոչ մի բանով ասեմ, որ որպես մարդ ոչ մեկից չենք տարբերվում, բայց որպես գործի մարդ բոլորովին մենք տարբեր ենք։ Ինչ ձև պետք է մենք կանաչապատումը կատարենք Երևանում, մենք կարող ենք քարերի վրա ծառներ աճեցնենք։ Ժողովուրդ ջան, ասել եմ, ամենեկ-մեկս հերիքա մեր հայատուն մեզի թագավորը զգանք։ Ամենակարևորը, որ մենք կարողանանք միասնական լինենք, մեկ գաղափարի շուրջ հավաքվենք, որ կարողանանք երկիր կառուցենք։